տունը կա, բայց դատարկություն ոչ կա, ռաբատկա, ոչ տեղաշոր կա։ Ոչինչ չեք վերա չէ այնտեղից։ Չէ, դից ոչ մի բան չի եղել։ Ռաբակոցը մենակ հասել ենք ջարդված լուսամուտով, 16 տարեկան դասավորդ են, երեքը շպրտել ենք լուսամուտով էյան, դաժե բուջուրի շիշը չեմ հասցել, վերցնեմ, որ գոնը ջուր լեսնեն խանցնեն։ Քանի դեռ կարիքը կա եւ քանի դեռ մարդկանց հոսքը վարդեն իսում շարունակվում է, մեր կազմակերպությունը շարունակելու է աջակցել բոլոր տեղահանված ընտանիքներին եւ երեխաներին հատկապես։ Այնքան մինչեւ կարիքը կսպառվի։